Avrorai dialogurile շարունակվեցին նաև այսօր առավոտյան, որտեղ ներկայացվեցին այս տարի իրականացված մարդասիրության վերաբերյալ ուսումնասիրությունը. Բացի այդ, միգրացիոն ճգնաժամի խնդիրներն ու այլ հասարակություններում ինտեգրման հնարավորությունները. Այս համատեքստում հատկապես կարևոր է բիզնեսի դերը, ինչ պետք է անի բիզնեսը աշխարհն ավելի լավը դարձնելու և օգնության կարիք ունեցողների կողքին կանգնելու համար. Քննարկումների օրվա չափաբաժինը ներկայացնում է Նաիրի Մուրադյանը. Մինչև երկխոսության մեկնարկը Մատենադարանի դահլիճում հավաքվածները մեկ մարդու նման ոտքի կանգնեցին։ Մատենադարան բարը պիտի արտասանեն։ Լուսանկարվելն էլ պարտադիր է։ Ամբիոնին Ավրորա մարդասիրական նախաձեռնության համահիմնադիր Վարդան Գրեգորյանը մոտեցավ։ Ընդամենը 3 բար արտաբերեց. Հայոց Այբուբեն, Մատենադարան և Արարատ ու հավաքվածներին պատմեց, ինչ են խորհրդանշում ու պարունակում այդ բարերը։ Քննարկվող թեմաներից մեկն էլ միգրացիան է։ Նյու Յորքի Կարնեգի կորպորացիայի նախագահը կրկին Արարատը հիշեց. Նույն Արարատի վրա իջավ, սա կարելի ասել միգրացիայի լավ օրինակ է։ Հումանիտար ճգնաժամի պայմաններում որ երկիրն է իր վրա ավելի շատ բեր վերցնում, դահլիճում 3 երկրի անուն հնչեց՝ Հայաստան, Քենիա, Արգենտինա։ Հայաստանը միգրանտներին ջերմորեն ընդունող երկիր է։ Հայաստանում ասում են, որ փախստականներն ավելի շատ ներդրում են անում, քան սպառում են։ Ինչ պետք է անի բիզնեսը աշխարհն ավելի լավը դարձնելու և օգնության կարիք ունեցողների կողքին կանգնելու համար։ Նուբար Աֆեյանը համարում է, որ տարբեր երկրների, մասնավորապես Եվրոպայի խոշոր կազմակերպությունները նոր ծրագրեր պետք է ստեղծեն։ Մասնավորի գողմեն նորարարությունները կարող են շատ մեծ ազդեցություն ունենալ մարդասիրական ոլորտի մեջ, որը նորը սկսած ենք տեսնել, օրինակ Unilever կոմպանին, որ համաշխարհային ամենամեծ կոմպանիաներից մեկն է, կարծեմ լավ թեր կնախաղալ և սպասենք իրենց ծրագրերը և թելադրանքները բոլոր աշխարհին, որ ոնց են աշխատելու։ Մարդասիրական պատասխանատվություն և օգնություն։ Սաշա Զանովն ասում է, որ հումանիտար ճգնաժամին պետք է նաև հասարակությունն արձագանքի։ Օրինակ, Հայաստանն այնպես է անում, որ փախստականներն ինտեգրվեն հասարակության մեջ, և նրանք հնարավորություն ունեն օրինական ձևով տեղափոխվել Հայաստանից մեկ այլ երկիր։ Սաշայի համար հայկական սփյուռքը շատ լավ օրինակ է տարբեր հասարակություններում ինտեգրվելու համար։ Նա այսպես ավարտեց իր խոսքը. «Միգրանտը միայն զոհ չէ, նա էլ է ցանկանում հասարակության լիարժեք անդամ դառնալ»։ Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, Post Factum.